Ստացված իրավիճակում քաղաքի պատերազմից հետո Հայաստանում թե ներքաղաքական դաշտում քննադատություններ են հնչում մեր ռազմավարական դաշնակցի Ռուսաստանի պահվածքի հետ կապված սկսած զենքի վաճառքից մինչև որ հայտարարությունները, որոնք հիմնականում հասցեական չէին, այլ հավասարության նշան էր դրվում։ Հիմա Լավրովի այցի հետ կապված պատրաստում են բողոքի ակցիաներ այստեղ իրականացնել։ Ինչպես եք այս ամենին նայում, իսկապես մենք պետք է պահանջատեր լինենք Ռուսաստանից այս հարցերում։ Մենք ընդհանրապես պետք է առաջին հերթին պահանջատեր լինենք մեզանից և մեր իշխանություններից, ոչ թե մեկ ուրիշից, հա, տեսնենք լավ մենք ամեն ինչ արել ենք այնպես, ինչ որ անհրաժեշտ էր, որ հիմա պահանջատեր լինենք մեկ ուրիշից։ Առաջին հերթին այդ գործարքը զենքի վաճառքի եղել է 3-4 տարի առաջ, և եթե պետք է բողոքեինք, պետք է բողոքեինք այն ժամանակ, եթե ոչ մեր հասարակությունը, ապա իշխանությունները առաջին հերթին նրանք դրանով զբաղված լինեին։ Իմ ելույթը ՀԱՊԿ-ի կողմից կազմակերպած այստեղ կոնֆերանսում Երևանում եղավ այն ժամանակ միակը, երբ որ ես նրանց հարցրեցի, թե ինչպես եք դուք բացատրում, որ դուք Ադրբեջանին ոչ միայն սովորական զենք եք վաճառում, այլ հարձակվողական զենք եք վաճառում, եթե պաշտպանական լիներ, էլի ինչ-որ ձևով կարելի էր հասկանալ։ Լուրջ այսպիսի բացատրություններ, որոնք որ կարել էր նաև հրապարակել, չեղան, դրա համար ես ուզում եմ ասեմ, որ ամեն ինչ պետք է ժամանակին լինի, ռուսի ասած խարաշա լոշկը կաբետը, այսինքն այն ժամանակ, երբ որ դուք կարող էիք և պետք էր անել։ Ինչ վերաբերում է հակառուսական տրամադրություններին կամ այսպես ասած ալիքին, որը բարձացվում է, ես միշտ հարց եմ տվել, դուք համարում եք, որ դուք ինքնաբավ եք, և դուք կարող եք ամեն կերպ հրաժարվել, այստեղ արժանապատվության խնդիրը այլ ձևով պետք է տեղադրված լիներ։ Եթե մենք ուզում ենք մեր արժանապատվությունը պաշտպանենք, որը ճիշտ է, որը անհրաժեշտ է, դա ունի համապատասխան ձև։ Հարցը հետևյալն է, եթե դուք կարող եք հրաժարվել նրա բոլոր սպասարկումից, այսպես ասեմ, հա, դեպքում կարող եք հանգիստ ասել, գիտես ինչ, դու մեզ չես բավարարում, մենք գնացինք մեր գործերով, մենք հա, բայց զենքը, որը մենք ունենք, դա ռուսական զենքն է, իդեպ ժամանակակից, ոչ թե 80-ական թվականների, այդ թվում նաև Իսկանդեր ունենք, հա, որը անալոգը չունի այդ զենքը ընդհանրապես աշխարհում, և տեղադրված է միայն Հայաստանում և վերջերս Սիրիայում։ Այսինքն, պետք է հասկանալ, մենք ինչի դեմ ենք հիմա խոսում, որ նրանք վաճառել են, այո, ասում են վաճառում ենք։ Մի հարց էլ կա, որը որ շատ կարևոր է, պատկերացեք, մի փոքր էլ պետք է կանգ առնել այսպես, իսկ Ռուսաստանի շահերը ինչ են թելադրում, իսկ Ադրբեջանի շահերը ինչ են թելադրում, եթե Ռուսաստանը Ադրբեջանին դարձնի իրեն թշնամի, ինչ է անելու Ադրբեջանը, լթողնենք Ռուսաստանը, Ադրբեջանը պետք է անպայման ոչ միայն սերտաճի Թուրքիայի հետ, այլ դառնա մեկ միավոր կամ մեկ պետություն, որովհետև ինքն էլ իր սեփական շահերը պետք է պաշտպանի, հա, այդ պարագայում ինչ հակամարտություն է ստեղծվելու այստեղ, ՆԱՏՕ-ն գալու է հաստի մինչև հյուսիսային Կովկաս, այսինքն Ռուսաստանը այդ տեսակետից պետք է անհամատ ավելի մտահոգվի, Ուկրաինայի խնդիրն ունի, Վրաստանի հետ դեռ հարաբերությունները կարգավորված չեն, միատել Ադրբեջանը։ Այսինքն մենք, երբ որ մեր շահերից ենք հանդես գալիս, միատ պետք է մտածենք, մի փոքր լայնացնենք մեր այս շրջահայացը, և ասենք, իսկ լավ, նրանք ինչ պետք է անեին։ Եվ էլ եմ կրկնում, եթե մենք մեր ներքին խնդիրները չենք լուծել, եթե մենք կոռուպցիայի մեջ թաղված ենք, հիմա էլ ընկել են ժողովրդից գումար են պահանջում, որ իբր թե մենք բացերը ուրեմն լրացնենք, ես էլ հարց եմ տալիս, իսկ ինչ եղան են 5.5 միլիարդ վարկերը, որոնք որ վերցրել է պետությունը, ինչու չի օգտվել դրանից և չի ամրապնդել մեր պաշտպանությունը, ինչու չի պատժվել որևէ մի կոռուպցիոներ, ինչու բյուջետային գումարները մսխվում են և մենք դրա մասին իմանում ենք և դրանով բավարարվում են, և այլ են, և այլ են, եթե դուք ներքին խնդիրները չեք լուծել, հիմա դրսի քերուն եք ուզում ամեն ինչը մեղադրեք, ձեզ չեն հասկանա, եթե իրոք մենք բոլոր հարցերը ներքին լուծած լինեինք և այդ դեպքում դիմեինք, ասեինք, հա, ես կհասկանայի, բայց հետո ինչ է նշանակում այսպես ասած վերաբերմունքը, եկեք հասկանանք, նույն Միացյալ Նահանգները կամ Եվրոպան,
ինչ որ բան են արել, որը որ պարտական են համարել իրենց Հայաստանի նկատմամբ, ոչ ոք մեզ պարտական չի։ Եվ եթե մենք ունենք հարաբերություններ, ապա պետք է հասկանանք, մեր պարտավորություններն էլ մեր կողմից պետք է կատարենք։ Դրա համար ես կարծում եմ, որ փոխանակ այդպիսի ուրեմն ալիք բարձրացնել, որից հետո ձեր հարաբերությունները, ասենք, կարող են իսկապես վատթարանան։ Եվ ձեր ռազմավարական գործընկերը ձեզնից հիաստափի և ասի, դե լավ, դուք ձեր գործերով զբաղվեք, ինչ ենք անելու մենք այդ դեպքում, մենք հաշվարկել ենք, մեր ունենք այդ ռեսուրսները համապատասխան, որը մեզ դարձնի ինքնաբավ, շատ էֆորիայի մեջ ենք, այո, մեր ժողովրդին պետք է գովաբանել, մեր ժողովրդի իսկապես հալալ լինի նրան, որ նորից համախմբվեց և մեր զինվորը կարողացավ իր արյան գնով պաշտպանել հողը։ Բայց դա ժամանակակից պատերազմում այլևս բավարար չի։ Այսօրվա դրությամբ դուք պետք է կարողանաք, Աստված մի արած է, ես չեմ ուզում նրա մանրամասնեմ, շատ բաներ կարելի ասել, բայց չարժի դա ասել, որ 1-2 ամիս տևեր պատերազմը, դուք ձեր այդ ռեսուրսներով բավարարվել, կարողանալու եք ապահովել։ Մենք ամբողջ հայությանն ենք դիմում, թե եկեք մեզ հիմա նորից օգնության։ Այս դա է ուզում հարցնել, կարծում եք նման պահվածքը, նման ցույցերը, հայտարարությունները, թե ընդդիմադիրների, թե իշխանության դժգոհությունները, հնարավոր է ավելի վատթարացնել Ռուսաստանի պահվածքը և մոտեցումը Հայաստանի նկատմամբ հետագայի համար։ Նրանք, ովքեր կազմակերպում են, այդ ամբողջը գիտակցաբար են անում կազմակերպում և օգտվում են մեր երիտասարդների ոչ այնքան քաղաքականացված գիտակցությունից։ Նրանք, ովքեր որ կազմակերպում են, գրանտակերներն են, ովքեր համապատասխան պարտավորություն ունեն այդ գրանտ տվողների առաջ և պետք է իրենց այդ հացը, այսպես ասած, արդարացնեն։ Այնպես որ սա այն համոզված բողոքը չի, որը որ ես կասեի, այո, ճիշտ է և եկեք դա պաշտպանենք։ Կրկնում եմ, դա կարող է բերել շատ ավելի վատ հարաբերությունների։ Եվ ես չեմ տեսնում, մենք ումով ենք փոխարինելու, առավել ևս, որ այդպես հեշտ չի, որ ամբողջ ձեր բանակի կարողությունները հիմնականում 90%-ով հիմնված են ռուսական զենքի և ռուսական անվտանգության համակարգի մեջ եք դուք գտնվում, հա, վերջին ժամանակներս շատ քիչ են տալիս այն ինֆորմացիան, որ արվում է, ասենք, Ռուսաստանի և Հայաստանի միջև փոխհարաբերությունների վերաբերյալ։ Ռոսկոսմոսի, օրինակ, պատվիրակության, նրա ղեկավարի հետ միասին վերջերս եղած պատվիրակության պայմանագրի մասին, որով եվ մեկը չգիտի, չնայած գաղտնիք չէ, բայց բոլորը գիտեն, որ այ, նրանք ես ինչ արեցին, այնպես մեկ այսպիսի հայտարարություն արեց եւ այլն։ Եկեք ճիշտ հասկանանք, ինչպես պետք է վարվի, դա մանկապարտեզ չի, մենք հասուն մարդիկ պետք է լինենք, հասուն դիվանագետներ պետք է լինեն, որոնք կարողանան ճիշտ ձևով հարաբերությունները կարգավորեն, առավել ևս, որ իշխանությունները պետք է մտածեն, թե իսկ ինչու է այս բողոքի ալիքը բարձրացել։ Իրենք պետք է կողմնորոշեն նաև ժողովրդին, ճիշտ բացատրություն տան, ներկայացնեն իրողությունը, այլ ոչ թե թույլ տան, որ այս էյֆորիայի մեջ մարդիկ գան, ասեն, այ, մենք այ բահերով էլ մեզ կպաշտպանենք, հա, տենց չի լինում։ Սերգեյ Լավրովի այցին ընթառաջ «Իզվեստիա» պարբերական հրապարակում արեց Ղարաբաղյան հակամարտության հնարավոր լուծման տարբերակի հետ կապված, որը իր մեջ հիմնականում ներառում էր մադրիդյան սկզբունքները հայտնի, տարածքների վերադարձ, խաղաղապահ զորքեր և այլն։ Ինձ հետաքրքիր է, դուք որքանով եք հնարավոր համարում, որ այդ տարբերակով և որքանով եք ճիշտ համարում, որ այդ տարբերակով պետք է հակամարտությունը լուծվի, և այն մտահոգությունները Հայաստանում, որ հենց Մոսկվան է Հայաստանի ստիպելու տարածքներ հետ վերադարձ և այլն հակամարտության կարգավորման համար, քան որ վերջնական նպատակը Մոսկվայի հենց խաղաղապահ զորքերի տեղակայումն է։ Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը ի սկզբանե դեմ է եղել այդ մադրիդյան սկզբունքներին, և մենք մեր կողմից մշակել էինք այսպես կոչված երևանյան սկզբունքներ և ներկայացրել էինք հանրապետության նախագահին, ասելով, որ սա ավելի ճիշտ է և դա կարող է դառնալ հիմք բանակցություններ իրականացնելու համար։ Ինչու, որովհետև մադրիդյան սկզբունքների մեջ այնպիսի կետեր են դրված, որոնք որևէ կերպ մեզ համար ընդունելի չեն։ Ինչ վերաբերում է տարածքների վերադարձ եւ այլն, ասեմ, տեսեք, մենք 6 տարի ադրբեջանցիների հետ բանակցել ենք
Մերց Մոսկովյան Սնիգիրիում ռուս-ամերիկյան այդպիսի կոնֆերանս կար, որտեղ մենք դա անցկացրել։ Երբ մենք նրանք հենց բարձրացնում էին տարածքների հարց, ասում էինք շատ լավ, եկեք տարածքների խնդիրը քննարկենք, առանձնացնենք եւ քննարկենք։ Այդ պարագայում մենք ձեզ ներկայացնելու ենք Շահումյան, Գետաշեն, Մարտունաշեն, հասնելու ենք Մարտակերտի այն շրջանները եւ այլն, այն բոլոր տարածքները, որը հիմա ձեզ մոտ են, դրան գումարելու ենք անպայման Նախիջևանը։ Իրենք սարսափած ասում են, Լբավարար չի ուրեմն Ղարաբաղը, դուք հիմա Նախիջևան։ Այո, իհարկե, բայց մենք այդ խնդիրը դիտենք, որովհետև ձեզ անօրինական են տվել այդ տարածքը։ Այսինքն մենք ունենք հակափաստարկներ, եթե բանակցություն, եթե դուք փախստականների հարցն եք բարձրացնելու, մենք էլ մեր փախստականների խնդիրն ենք վերելու, 500 000 փախստականներ հայեր, որոնք իսկապես փախստական են, դուք չունեք փախստականներ, դուք ունեք տեղահանված ուրեմն ժողովուրդ։ Փախստականները նրանք էին, որոնք Հայաստանից պիտի փախչեին, բայց Հայաստանից չեն փախել, իրենց տները վաճառել են, իրենց տները փոխանակել են Բաքվի հետ եւ այլն եւ այլն։ Այսինքն այստեղ մենք մի տեսակ այսպես բանի մեջ ենք, թե վայ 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 հանգարց նրանք տարածքներ արձակ, բայց դուք ինչու չեք բարձրացնում, բայց դուք ինչու չեք փաստարկները ներկայացնում։ Մենք ի պաշտպանության Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Կազմակերպիչ էինք ձևավորել 20 տարի առաջ, մշակել ենք համապատասխան փաստարկների մի փաստաթուղթ, որտեղ հաստատում ենք, որ իրավական տեսանկյունից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կազմավորումը օրինական է, լեգիտիմ է եւ համապատասխանում է եւ խորհրդային միության օրենքներին եւ միջազգային իրավունքի նորմերին։ Քանի անգամ տպագրում ենք դա։ Խնդրեմ, մեր կայքեջում դրված է arpcongress.am-ում դրված է։ Եկեք ուսումնասիրեք, տեսեք դա ճիշտ է թե չէ։ Եթե քաղաքական ուրեմն դաշտում այդ հարցը չի լուծվում, ուրեմն տեղափոխվեք իրավական, անդադ մանևրեք։ Չի կարելի այսպես նստել սպասել, թե նրանք Մինսկի խումբը ինչ կներկայացնի, մենք էլ կամ կընդունենք, կամ չենք ընդունի։ Դրա համար մադրիդյան սկզբունքները հիմա ինչ որ գալիս է, ասենք Լավրովն անի, Լավրովը մեղավոր չի, կամ կարող էր դա լիներ Հոլանդիի ուղարկած նախարարը կամ Օբամայի, որովհետև նրա սեղանի վրա ուրիշ առաջարկներ չկան։ Եվ հիմա մենք ասենք, ինչու են նրանք այսպես հարցը դնում, որովհետև խոսքը գնացել է միշտ փոխզիջումային տարբերակի վրա։ Փոխզիջումայինը պարզվում է միայն զիջումայինը հայկական կողմից։ Տենց չի լինում, եղբայր։ Մենք հաղթող կողմն ենք, եւ հաղթող ասելով, այո, մենք պատերազմում այդ պատերազմում հաղթել ենք։ Ուրեմն կնշանակի մենք պետք է պնդենք, որպեսզի լինի լայնածավալ մի փաստաթուղթ, որը կոչվի ուրեմն պայմանագիր խաղաղության մասին։ Միայն այդ պարագայում Հայաստանը կարող է հայկական կողմը, սա մեկ, եւ երկրորդ ամենակարևոր հարցերից մեկը։ Մինչեւ այսօր մենք չենք աշխարհին հայտարարել, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը կազմավորվել է օրինական ճանապարհով։ Եթե մենք չենք ճանաչում նրա օրինականությունը, ով պետք է ճանաչի։ Մենք այնպիսի այնպես մեղսակից բաներ ունենք, այս չգիտեմ այդ բառը ոնց ավելի ճիշտ ասեմ, որ հասկանալի լինի, որ դուք չեք անում էլեմենտար բաները։ Դուք պարտավոր եք, ասպեք պայմանագիր կնքենք Ղարաբաղի հետ։ Աշխարհը հեսա, որ վաղը հանգարց այդպիսի պայմանագրի տեքստ առաջ գա, ասելու է, ներեցեք, իսկ ինչի հիմա վրա եք դա անում։ Դուք ինչ է, նրան ճանաչել եք որպես սուբյեկտ, ուր է ձեր ասարածը։ Բայց ինչու ազգային ժողովի հայտարարություն չկա, որ երրորդ տարինը, ես դեռ պատգամավոր ժամանակ եմ ներկայացրել, է տենց էլ դրեցին մի վրա։ Եկեք ընդունենք հայտարարություն, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը իր կազմավորմամբ չի խախտել տարածքային ամբողջականություն Ադրբեջանի, որտեղ դա օրինական ճանապարհով է արվելց։ Ասեք դուք, չեն լսի, դա մի կողմ դրեք, բայց դուք պարտավոր եք դա ասելու։ Ադրբեջանը շատ է հաշվի նստում, թե իր սուտն ու լկտի սուտը կեղծիկը ներկայացնելով աշխարհը լսեց, թե չլսեց։ Դա ներկայացնում է։ Դուք ձեր ճշմարտությունը չեք ուզում ներկայացնել։ Այսպիսի իրավիճակ է, դրա համար ես ասում եմ, որ խնդիրը առաջին հերթին մենք պետք է մեր սեփական ճիշտ լուծումները տանք, հետո նոր արդեն անցնենք մյուսներին։ Լավրովը, այո, գալու է, ասի, որ գիտեք ինչ, ժողովուրդ, էսա ձեր ունեցած չունեցածը, ուրեմն այսպես պիտի վարվեք։ Դուք կարող եք դրան հակադրեք, հակադրեք։